Արմին Մովսիսյանը դրվեց ինստագրամ-թվականներից զբաղվել է տարատեսակ հեռուստարադիո նախագծերով, որոնք բոլորն էլ հավասարապես սիրվել են հանրության կողմից և արժանացել բարձր գնահատականի։ 2015 թվականին Արմին Մովսիսյանը Համբուրգում Եվրասիայում Big Apple մրցանակաբաշխության արժանացավ տարվա լավագույն պրոդյուսեր մրցանակին։ Արդեն մի քանի տարի է Արմին Մովսիսյանը հանդիսանում է բազմաթիվ սիրված երգիչ-երգչուհիների պրոդյուսերը։ Արմին Մովսիսյան